Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք մի շարք աղմկահարույց գործերով հայտնի փաստաբան, Lab Group փաստաբանական գրասենյակի հիմնադիր ղեկավար Լևոն Բաղդասարյանին։ Բարև ձեզ, պարոն Բաղդասարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և ձեր հագեցած գրաֆիկից մեզ ժամանակ տրամադրելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Բաղդասարյան, հարցերը բազմաբնույթ են, բազմաշերտ են, բայց մինչ բուն հարցազրույցին առաջադառնալը ուզում եմ նախ մի փոքր բացեք փակագծեր, երեք դուք ձեր պաշտոնական Lab Group փաստաբանական գրասենյակի պաշտոնական Facebook-յան էջում հանդես եք եկել հայտարարությամբ, որ մարտի 8-ից մեկնարկելու է նոր իրավական հաղորդաշար, որը վարելու եք դուք, ձեր որդին փաստաբան Տարոն Բաղդասարյանը և ձեր դուստրը փաստաբան Լարիկ Բաղդասարյանը։ Խնդրում եմ մի փոքր, եթե հնարավոր է, փակագծեր բացել մեր հետևորդների համար։ Շնորհակալություն հարգելի հյուրընկալների համար, նաև շնորհակալություն, որ հում արեցիք երեկվա հայտարարության հետ կապված, այո, իրավամբ լինելու է նոր հաղորդաշար, իրավական հաղորդաշար, և այն ինքնանպատակ պետք է չլինի, ըստ էության փորձելու են մշակույթ ձևավորել, իրավական մշակույթ ձևավորել, որպեսզի նախ առաջինը քաղաքացին անձը գիտակցի իրավունքները, պարտականությունները ամբողջովին, գիտակցի, որ եղած ինչքան էլ օրենքները վատ լինեն, ինչքան էլ սահմանադրությունը նաև իրավապաշտպաններով բարձրաձայնում ենք, ասում ենք, որ դավ չէ, ինչքան էլ իրավապաշտպաններով բարձրաձայնում ենք, ասում ենք, որ դատական համակարգը կայացած չէ, դա արդյունքի մի կողմն է, արդյունքի մի կողմը պետք է լինի այն, որպեսզի իրականչուրը գիտակցի, որ եղած օրենսդրական դաշտով ունի համապատասխան գործիքակազմն արկա է, որպեսի անձը կարողանա ապրել իրավական դաշտում։ Երկրորդ խնդիրը, որ փորձելու ենք դիրախային դնենք, նաև սահմանադրությամբ երկիրը դիտվում է Հայաստանը սոցիալական պետություն է, բայց անձինք մեղմ ասած վատ են ապրում։ Հայաստանը սոցիալական պետություն է, ապահովում է անվտանգությունը, անձինք այսօր արտագաղթում են և արտագաղթի պատճառներից մեկն էլ անվտանգությունն է։ Փորձելու ենք մենք իրավական հարթակում այդ իրավական անվտանգության գաղափարը դնենք յուրաքանչյուրի մեջ և այն անհանդուրժողականությունը, այն անպարտավանությունը, որ այսօր տիրում է երկրում, ես ինչ-որտեղ նաև գտնում եմ, որ դա նաև իրավական մշակույթի պակասից է։ Ինչևից է, փորձելու ենք հաղորդաշարով փորձելու ենք հնարավորինս օգտակար լինենք իրավական հարթակում։ Դուք նշեցիք Տարոն Բաղդասարյանի և Լարիսա Բաղդասարյանի անունները, այո, իմ զավակներն են, երկու բառով անդրադառնամ, ինչպեսի տպավորություն չստացվի, որ ընտանիք հանդերձ իրավաբաններով մենք հաղորդաշար ենք բացելու, ուրեմն են Լարիկ Բաղդասարյանը փաստաբան է և 3-4 տարվա արդեն, միգուցե 5 տարվա արդեն մասնագիտական ստաժ ունի, ավարտել է պետական համալսարանը, դասավանդում է այսօր քաղաքացիական իրավունք և սովորում է ասպիրանտուրայում։ Ուրեմն նաև հարգելի Իլոնա, փաստաբաններ կան մեր համայնքում, որ իրենց ողջ փաստաբանական գործնեության ընթացքում երբևիցե իրավական նախադեպ չեն կարողացել ունենալ, ինչա նշանակում իրավական նախադեպը, դա նաև երբ քո իրավական գիտակցությամբ դու դնում ես այն մասնագիտական պայմանական հայց, որի նշայր ես ներկայացնում, դնում ես հայցի հիմքում և առաջացյանի դատանը գտնում է, որ հայցը անիմն է, վերաքնչը գտնում է հայցը անիմն է և բարձրաճանը վճռաբիկ դատանը գտնում է, որ տվյալ փաստաբանի ներկայացրածը ոչ միայն անիմն չէ, այլ նախկինում օգտագործված գործառույթները դատաների կողմից դրանք են եղել անիմն և այս հետ պետք է օգտագործվի այն իրավական հենքը, որը որ ներկայացում է տվյալ փաստաբանը։ Այս տարիների ընթացքում տասնյակից ավել իրավական նախադեպերի գրողը և դրանում արդեն ամեն ինչ ասված է։ Ինչ վերաբերում է Տարոն Բաղդասարյանի հետ կապված, նաևս պետական համալսարանի Մայրբույի շրջանավարտ է, ևս դասավանդում է վարչական իրավունք, ուղղակի տարբերություն
Լարիսայի, երբ ցանկություն հայտնեց տղաս աշխատելու մոտ պետական բու ավարտելուց հետո, ես իր առաջ դրեց հետևյալ խնդիրը, որ կհամալրես Լև գրուպի շարքերի դեպքում, եթե իհարկե կցանկանաս, երբ ինքդ կանաս որպես մարդ տեսակ, ինքդ կանաս որպես մասնագետ, որից հետո կհամալրես արդեն մոտ 8-9 տարվա մասնագիտական ստաժի արկայության պայմաններում ցանկանում եմ արձանագրեմ Անրությանը, որ Տարոն Բաղդասարյանն ունի իրավապահ, համարվում է այսօր Հանրապետության բանկային իրավունքի և վարչական իրավունքի լավագույն մասնագետներից մեկը։ Ինչևից է լիահույս եմ, որ ինչպես ժողովուրդն է ասում, էշ նստելը միայի բաղիշն էլ երկու, լիահույս եմ, որ այս նոր ոլորտը, որը որ մենք համարձակ թիրախային վերցրել ենք, օգտակար գործողության գործակիցը կլինի բավականին բարձր, թերևս հասկանալ։ Նաև մեր հետևորդներին տեղեկացնենք, ես որպեսի լրում եմ, որ Տարոն Բաղդասարյանը այն հայորդիներից է, ով պատերազմի առաջին իսկ օրը մեկնեց ու այդ մասին չէր բարձրաձայնում, երբևէ չի բարձրաձայնել, չի խոսել այդ մասին, այլ դա համարել է նաև Իրավունք TV-ի եթերում մենք խոսել ենք և դա նա համարել է իր պարտքը հայրենիքին, սա որպես իլերում եմ։ Հարգելի իրանաներություն եմ խնդրում, ես ցանկանում եմ արձանագրել հետևյալը, որ յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, առավել ևս հայ մարդ, որ ապրում է Հայաստանի Հանրապետությունում, անկախ իր մասնագիտությունից ունի պարտավորություն, պոզիտիվ պարտավորություն ունենալու երկրորդ մինիմալ կրթական մակարդակ պայմանավորված զինվորական ծառայությունով։ Գիտեք, մենք ապրում ենք մի տարածաշրջանում, և ցավոք մեր արժանապատվությունն էլ հարկադրաբար խլված է մեզանից, և մենք ուղղակի ունենք պարտավորություն ինքներս փորձելու, պաշտպանելու մեզ, որից հետո արդեն դուրս գանք ընտանիք, փողոց և գլոբալ առումով հայրենիք։ Դա Տարոնի արած ես հերոսություն չեմ համարում և կհակված եմ նաև պետական մակարդակով անհրաժեշտ, որպեսզի յուրաքանչյուր այս առերիուտ խաղաղ պայմաններում մինիմալ կարողանա ունենա ռազմական մասնագիտություն։ Եվ գիտեք, թողնելու դա վերաբերում է նաև ինձ համար, վերաբերել է նաև կանանց աղջիկների համար։ Դրա տիպիկ օրինակը մենք ունենք Իսրայելի բանակը, և վստահեցնում եմ ձեզ, դա միանշանակ օգտակար լինելու առաջինը տվյալ անձի համար, և երկրորդը ինչու չէ նաև իր ընտանիքի և հայրենիքի համար։ Դուք ճիշտ եք, պարոն Բաղդասարյան, ես ինչու դա ընդգծեցի, որովհետև մենք մինչ օրս առնչվում ենք, առերեսվում ենք երիտասարդների հետ, առհասարակ հայ տղամարդկանց հետ, ովքեր պատերազմի մասին խոսում են, ոչաշունչ ելույթներով են հանդես գալիս, բայց իրականում 44-օրյա պատերազմի ընթացքում նրանք Facebook-ից դուրս չէին գալիս և միայն հաղթելու են հեշտեգներով էին փորձում այսպես պատերազմական ռազմաճակատում իրենց գործողությունները իրականացնել, և այդ իսկ պատճառով ես փորձեցի ընդգտել Տարոնի նաև այդ հատկանիշը։ Շատ լավ, թույլ տվեք, ամփոփենք ուղղակի, գիտեք, գիտակցությունը ընդունակ է ստիպել լուծելու անհարին թվացող խնդիրներ, որպեսզի անձի գիտակցությունը փոխվի, անձը պետք է վստահ լինի, որ ինքը իրանից այդ հարթակում ինչ-որ բան է ներկայացնում։ Ինչ վերաբերում է տվյալ անձանց խոսակցությունները, որ անգամ վարոդից հոտը չեն հաշվել և ինչ-որ բաներ են խոսում, հարգելի իրանը, դա պետք է վերաբերել ըմբռնումով և արձանագրել ընդամենը հետևյալը։ Բնության մեջ ամեն կենդանի իրադերը և նշանակություն ունի։ Մենք պետք է զերծ մնանք և ավելի քան կարողանանք բարձր կանենք։ Հակառակ պարագը մեր ոչ մի խնդիրը մենք չենք կարող լուծել։ Շատ լավ, պարոն Բաղդասարյան, առադառնանք ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքին, որը այս օրերին ամենաշատն է քննարկվում։ Հասկանալի, ապօրինի գույքի բռնագանձման օրենքին է վերաբերում, բազմիցս անդրադարձել եմ, արձանագրել եմ այս ընթացքում, անդրադարձել եմ Արգելի Հման, և ես ցանկանում եմ արձանագրել, որ տվյալ օրենքը իմ կարծիքով աղերս ունի, ինչպես մեր հիմնական օրենքի սահմանադրության հետ, այնպես էլ միջազգային իրավունքի հետ։ Ինչևից է, օրենքը կա գործում է, և իմ սուբյեկտիվ կարծիքով այդ օրենքի օգտակար գործողության գործակիցը հավասարել լինելու զրույի, որտեղ կարծում եմ այդ հարթակում պետական լիազոր մարմինները, ինչու՞ չէ նաև պետական բարձր բուրգի դեմս գործող իշխանության ճիշտ գործառույթներ չեն իրականացրել, որպեսզի կարողանան երկրում
տոտալ թալանը, որ տեղի ունեցել սկսած 90-ական թվականներից մինչև այսօր, շեշտում եմ մինչև այսօր, նման մարտավարությունով, իրավական գործառույթներով, կարծում եմ, այն որակը չի ապահովի։ Ինչի փորձեմ ասեմ։ Քիչ առաջ, ինչպես արձանագրեցի, ԽՍՀՄ-ի փլուզումից հետո գնաց տոտալ թալան։ Եվ 70-80 տարիների ստեղծածը 1-2 տարում փոշիացվեց։ Հիշեք Հայաստանի արդյունաբերությունը, Հայաստանի մակարդակով միայն Շինգավիթ նախկին Դելնյան շրջանի այդ շրջանում, որքան ես, որքան որ ասենք ես փորձում եմ հիշել և տեղեկացված եմ եղել, 1000-ից ավել արդյունաբերական մեծ ու փոքր գործաններ կան։ Չհաշված այնպիսի գիգանտներ, ինչպիսին են Նաիրիտը, Կաուչուկի գործանը և այլն։ Եվ ...2018 թվականի այս իշխանապողությունից հետո, երբ թող դերվի, հիմա ուզում եմ արձանագրեմ, որ դա զարթոնք եմ ես դիտում, իշխաներ շատերն ասում են, որ դրսից բերվեց և այլն, ես կարծում եմ դա համազգային զարթոնք էր, և ըստ էության հասարակության առաջ դրվեց երկու խնդիր. Առաջինը, որ վերջ զորբաների ինստիտուտին, երկրորդը իմպերացի, որ դրվեց, այդ թալանը պետք է ետ բերվի։ Ըստ էության գաղափարը բավականին լավ էր, բայց ինչ ֆորմատով իրականացվեց։ Իրականացվեց շատ բացական, շատ վատ ֆորմատով, դրվեց սև սպիտակի քաղաքականություն, որը որ անթույլատրելի էր։ Եվ այդ եկած իշխանությունը այդ դեմս վարչապետի պետք է գիտակցեր, որ ինքը ոչ միայն քայլողների իշխանությունն է, այլ ամբողջ հասարակարգի իշխանությունն է, հասարակարգ, որը որ ապրել է 30 տարի համատարած անարդարությունների մեջ, որոնց մի մասը ուզելով թե չուզելով ընդունել կամ առերույթ ընդունել այն խաղի կանոնները, սկսած ընտրություններ կեղծելուց, վերջացրած այլ անօրինական գործողություններով։ Ինչ պետք է անել իշխանությունը։ Իշխանությունը պետք է քրեական օրենսգրքում կա մի հոդված հանցագործ համագործակցություն։ Պետք է այդ հոդվակ հարուցել այդ քրեական գործը, հայտարարել համաներում, չգիտեմ 3 ամիս, 4 ամիս, որովհետև այդ նայեք ոնց է, փոխշաղկապված են եղել պետական լիազոր մարմինները առերևույթ բուրգի գլխին նստած անձի դրած խաղի կանոնով։ Սկսած ընտրովի արդարադատություն անելուց, վերջացրած ընտրովի գործառույթներ իրականացնելուց, պետական լիազոր մարմինների մասին է խոսքը։ Եվ հավատացնում եմ ձեզ, անձինք, ովքեր այդ 30 տարվա մեջ ինչ-որ մի անուղակի ուղակի անցել էին այդ բաների միջով, վերջիններս վերելու էին, հերթ էին կանգնելու, և ինչու՞ չէ, առերևույթ թալանած 10%-ը անում դնենք 50% պայմանական, ետ էին վերադարձնելու և ապրելու էին արժանապատիվ։ Շատ կարևոր բան է։ Ցավոք, ընտրովի գործառույթներ իրականացվեց իշխանության կողմից, ընտրովի որոշեցին, թե ով պետք է փողը հետ բերի, ով պետք է գնա բանտում նստի, փոխող բոլոր իրավական, բացական հետևանքներով։ Գիտեք, արգելի Իլոնա, երբ անձին առերույթ մեղադրում ես մի բանի մեջ, կապչուն է անձը, ռեցիդիվիստ, այդ անձը օրինապաշտ քաղաքացի, այդ անձը իշխանավորը, բիզնեսմենը թե օլիգարխը, տվյալ անձի մոտ է այդ գալիս ինքնապաշտպանական վնասը, ինքնապաշտպանական վնասը, և այսօր մենք արդյունքում ունեցանք հետևյալ պատկերը։ 2-3 տարվա ընթացքում առերևույթ գլոբալ, նորից եմ կրկնում, 90 թվականներից սկսած մինչև այս օրերը տեղի ունեցել գլոբալ թալան, մինչև հիմա։ Բայց ցավոք նման ֆորմատով օգտակար գործողության գործակիցը լինելիա բավականին ցածր։ Ինչ վերաբերում է զորբաների ինստիտուտին, նայեք, քաղաքացին, օրինապաշտ քաղաքացու մասին է խոսքը, նա ցանկանում է ապրի հավասար դաշտում, նա ցանկանում է իրեն բռնեն գիտակցության մեջ, որ հավասարապես պաշտպանված է։ Այսօր թեպետ հայտարարություն արվեց, որ էլ զորբաներ չեն լինելու, ցավոք սրտի, որպես իրավապաշտպան եմ արձանագրում, այսօր ևս առկա են զորբաներ, ուղղակի անուններն են փոխված։ Դա վտանգավոր է, և դա բերելու է նրան, որ շղթական ռեակցիայով զորբայից ծնվելու է զորբայիկ, զորբայիկից ծնվելու է թաղի խուժան, թաղի խուժանից ծնվելու է
ոչ են ավելի խոժանիկներ եւ արդյունքում մենք նորից ունենալու ենք ունենալու ենք 90-ականների վերջի 2000-ի սկզբների այն տարիները, երբ ոչ թե գործում էր օրենքը, այլ գործում էր թե տվյալ պայմանական նախագահի ախրանայի պետի հորեղբոր տղուն դու ճանաչում ես, թե ոչ, որպեսզի կարողանաս քո առողջ խնդիրները լուծես։ Թերևս հասկան։ Պարոն Բադասարյան, կուզենամ նաև առադառնանք վերջին շրջանում սպանություններ, գողություններ, չգիտեմ, վենդետաները գլուխ են բարձրացրել, մեկ անգամ եւս մենք առիթ ունեցել ենք այս մասին խոսելու։ Ուզում եմ նաև մեկ անգամ եւս ընդգծենք, ինչով եք պայմանավորում այս չակերտավոր բեսպրիդելը, որ տիրում է ամենուր, վերջերս էլ նկատվում է գողությունների մեծ տենդենց։ Ինչով եք սա պայմանավորում, հասարակությունը ինչու է գնում այս ճանապարհով, որովհետև մի ընթացք եղավ, որ մենք տեսանք, որ այդ կրիմինալը կարծես թե հանդարտվել էր այդ իրավիճակը, բայց մենք հիմա որևէ մեկը սապահովագրված չենք, որ փողոցով անցնելիս ինչ-որ մեկի գնդակի հարվածից, կրակոցից ուղակի պատահական զոհ չենք լինի եւ նմանատիպ այլ դրսեւորումներով դրսեւորումների արդյունքում չենք տուժի։ Խնդրում եի ձեր դիտարկումը որպես փաստաբան, ինչով է սա պայմանավորում, այստեղ իրավապահներն են թերացել, թե հասարակության մեջ ինչ-որ բան է փոխվել։ Շատ լավ, գամ վերջից, եթե պետքա մենք քննադատենք իրավապահներին, ապա կարծում եմ դա պետքա լինի ամենավերջինը, մինչ այդ կան ավելի դրա հետ կապված ավելի կամ գլոբալ պատճառներ կան, որ իմ սուբյեկտիվ կարծիքով կանդրադառնամ։ Առաջինը սոցիալական վիճակը երկրում տեղի ունեցող, երկրորդը անհանդուրժողականությունն ու անբարտավանությունը, որը որ տիրում է, մտեք ցանկացած այսօր համացանց եւ տեսեք, թե ինչ ձեւի չեն կարողանում անձին կինար տանեն ընդհուպ հայանքներով, քուներով։ Դրա հետ կապված իմիջալը բարձրաձայնել եմ, հիմա էլ եմ բարձրաձայնում, դա ես դիտում եմ համացանցում, միմյանց նկատմամբ հայելը սպառնալը, ես դա դիտում եմ դասական խուլիգանություն։ Ինչ տարբերություն անձը փողոցում է այում, երբ նայում են իրան 10-20-30 հոգի, եւ տարբերությունով այն անձը համացանցում է հայում, երբ իրան, այսպես ասած, նայում են հազարավոր օգտատերեր։ Այդ հարցության վրա կարծում եմ պետական լիազորմանը լուրջ անելիքներ ունի։ Եվ կարծում եմ հիմնական պատճառը դա է, որ այսօր անցագործության մակարդակը բավականին բարձր է, երրորդը, որ արդեն սլակները պետք կարող են պետական լիազորմանը իդեմս իրավապահների պրոֆիլակտիկա հասկացությունը, ես կարծում եմ, հաստատված է մինիմալի կամ ընդհանրապես բացակայումը։ Գիտեք, հանցագործը ինքը եւս ունի որոշակի խաղի կանոններ եւ փորձում է ենթարկվի։ Օրինակ, քննադատելով նախկին իշխանությունների, ցանկանում եմ արձանագրել, որ այդ ժամանակ հանցագործը լավ էր հասկանում, եթե փողոցի կենտրոնում ինքը կատարի որոշակի արարք, ներում բեկում չիննելու։ Այսօր ցավոք հանցագործների հանցագործության թիրախի հետ կապված ոնց որ ընտրությունը ստեղության փողոցի գույժանը չի անում, դա կլինի վերնիսաժի Բաքուում, թե Նուբարաշենի աղբանությունը, ստեղության իրանց համար դա տարբերություն չկա։ Այդ հարթակում ես կարծում եմ, որ պետական լիազորմանը պետքա բավական աչալուրջ լիներ։ Ինչ վերաբերում է հանցագործների բացահայտման տոկոսին, բնավ չեմ տիրապետում, բայց իմ ներքին համոզվածությամբ կարծում եմ, որ հանցագործության բացահայտման տոկոսը բավականին բարձր է, եւ այստեղ պետք է արժանին մատուցել ոստիկաններին, որտեւ ավելին ասեմ, գիտեք, երբ քաղաքական հարթակում լարվածություն, որը որ ստանդարտից բարձր է, երբ քաղաքական հարթակում կա իրար չհասկանալ քաղաքական գործիչների, հասարակական գործիչների միջև ոստիկանության համար դա բավականին լուրջ խնդիր է ցակում։ Ինչու՞ չէ նաև արձանագրենք այսօրվա իշխանության մեջ նեգատիվ բայերը, այսպես ասած, ուղղակի հանձնարարություն տալը կամ անուղղակի ցույցում տալը, սրան պարկասնելու ասֆալտին կամ չպարկասնելու ասֆալտին։ Թերևս այսքան։
Պարոն Բաթասարյան, առադառնանք դատական համակարգին, դուք որպես մի շարք աղմուկահարույց գործերով փաստաբան, ով առնչվում է ներսից է առնչվում դատարանների գործունեությանը, խնդրում եմ ձեր գնահատականը, արդյոք այսօրվա դատարանները անկախ են, եւ եթե անկախ են, ապա ինչով է պայմանավորված, որ մի շարք իրավապաշտպաններ, փաստաբաններ բարձրաձայնում են, որ այսօրվա դատարանները առավել քան այսպես իշխանությունների քմահաճույքներին են ենթարկվում, եւ եթե կան անկախ դատավորներ, ապա այդ դատավորները ենթարկվում են ամենատարբեր ճնշումների, ընդհուպ հասնում են նրանց ընտանիքներին եւ, չգիտեմ, այլ մեղադրանքներ են հնչում, կուզենայի նաեւ ձեր գնահատականը որպես օբյեկտիվ փաստաբան, ինչ իրականության մեջ ենք այսօր մենք ապրում դատարանների անկախության հետ կապված։ Նայեք, դատարանները մասնարարպես նաև Հայաստանում երբևիցե անկախ չեն եղել։ Երբևիցե անկախ չեն եղել, եթե նախորդ դարի 90-ական թվականներին ուղղակի ցույցում էին տալի դատավորներին գործկոմի նախագահները, ցույցում էին տալիս բարձր չին ունեցող նախարար նախարարների տեղակալները, մի հետագի դեպ պատմեմ 90-ական թվականներից, Հայաստանի գործադիր կոմիտեի նախագահներից մեկը զանգարում է տվյալ շրջանի դատարանի նախագահին եւ ասում է, որ այսինչ հասցեում գողություն ա եղել եւ չի հասցնում ավարտի, թե ինքը ինչ կապ ունի այդ գողության հետ։ Դատի նախագահին թվում է, որ դենքան են զանգում, որ այս հանցագործին անի, թվում է, թե գողություն անորի համար զանգարել եւ ասում է, Շեֆ ջան, պատկերացեք, գործկոմի նախագահին իրականություն եմ պատմում, ասում է, Շեֆ ջան, բան կանեմ, կազատեմ իրան, պայմանական կտամ, գործկոմի նախագահը այնտեղից ասում է, ոնց թե կազատեմ, իմ հարազատի տունն է, թալանը, Շեֆ ջան, ասում է, ամենը մաքսիմալը կտամ, ավասիկ դա եղի 90-ական թվականների դատանը, դատական համակարգը, դրա համար այնպես չի, որ հիմա ասում են այսօրվա դատաները լավը չեն, լավը չեն, այդ ասողները թող հետ գնան են տարիները, իրենք էին իշխանություն, 90-ականներից հետո 2000-ական թվականներին կենտրոնացվեց ըստ էության դատարանների գործառույթները, կենտրոնացվեց եւ ուղղորդվում էր իմ սուբյեկտիվ կարծիքով մեկ տեղից, եւ դա նախագահականն էր, այսինքն կար կոմպիտենտ պետական չինովնիկ, ով կոորդինացնում է աշխատանքները, դատարանի աշխատանքները։ Ավելին, դատական գործերի տեսակ կա, որ արձանագրում եմ, ես բարձրաձայնում եմ, իրավապ ըստ էության գրվում էին հենց այդ կաբինետներում, աններ չտամ։ Եկավ այս իշխանության օրոք, եթե մենք հիմա պետք է համատական ներկայացնենք դատական համակարգի անկախությունը եւ այսօրվա դատական անկախության, ես իմ որպես պրակտիկիրավոր կարծանագրեմ, որ ավելի քան արդյունքը երևում է, որ դատարանն այսօր ավելի անկախ են, բայց որոշակի գործերով, քաղաքականացված որոշակի գործերով դատարանը ուղղակի գործադիրի ներբանի տակ է։ Ու ցավոք սրտի, եթե 2000-ական թվականներին մի տեղից էր դա, կոնկրետ ասենք նախագահականից էր դա ուղղորդվում, այսօր ըստ էության անուղակի ուղղորդվում է վարչապետի աշխատակազմից, բայց չի երևում այն կոպիտ ասած անձը, որից կարելի ասենք համապատասխան հետևություն ունենալ, բայց այսօր դատարանները որոշակի գործերով, իսկ այդ ցավոք սրտի այդ որոշակի գործերը գնալով շատանում են, դատանը ուղղակի կաշկանդված է եւ կախված է գործադիրի ներբանից։ Եվ կարևոր արձանագրում անեմ, եթե նախկինում համարձակ դատավորների տեսակը բավականին քիչ էր, եւ այն դատավորը, որ հանկարծ կհամարձակվեր հակառակ գնալու ուղղված այդ գործերին, նրանք կամ հեռացնում էին, կամ էլ դիմում էր գրում, դուրս էր գալու, գալիս, ահավասիկ Պարքև Օհանյանի օրինակը ես կբերեմ, հայտնի Ռեալ Արմենիա Սուբջետ քրեական գործի շրջանակում, եւ դատավորը իրավամբ արդարադատություն իրականացրեց, եւ գտա, որ բան առանձնապես ծանր հանցագործություն չկա, պետքա արդարադատություն իրականացնել եւ արդարացնել, ինչ եղավ, վերակնիչում նորից յետ տարան տվել հանձնարարությանը, իսկ հարգելի դատավորն էլ ոչմ դուրս եկավ, ահավասիկ տարբերությունը բավականին մեծ է։ Եվ այսօր այո, կարելի է արձանագրել դրականով, որ այսօր մենք դատավորի ըմբոս տեսակը, դատավորի արդարադատություն իրականացնող տեսակը ավելի շատ են,
Եվ արձանագրում եմ, այդ դատավորներն են, այն հենասյունները, այն հիմնականությունները, որի վրա վաղը լինել է մեր անկախ դատական համակարգը, առանց որի մենք մոռանանք, որ երկրում պետք է տնտեսություն հզորանա, առանց որի մենք մոռանանք, որ քաղաքացին իրան անվտանգա զգալու եւ այլն։ Ես ավելի քան լիայուս եմ, որ նախ դրական դինամիկան եմ տեսնում, պետք է լինել անկեղծ եւ օբյեկտիվ, եւ այդ դրական դինամիկը արձանագրում, որ այսօր մենք ունենք դատավորի իրոք արտահայտություն իրականացնող տեսակ, որոնց առաջ պետք է այսօր գործադիրը խոնարհվի։ Շատ թիրախային հայտարարություն եմ անում։ Այսօր Ալիք Ազարյանի առաջ, որ միության նախագահը, դրա համար եմ ասում, գործադիրը պետք է խոնարհվի, որովհետեւ ամեն ինչ անի, գոնե եթե չի օգնում, չխանգարի, եւ վստահեցնեմ, ես մեր երկու տարվա ընթացքում գործադիրը դրա համար եւ կապչուրովը իշխանությունը նրան շնորհակալություն հայտնելու։ Եվ ասեմ, իրավապաշտպանների տեսակել կա, որ ամուր բռնած է այն արդարադատության փոքր նշուլ այն հիմքերը, որ դրված է, եւ երբեք թույլ չենք տալու հետ նահանջարդեն։ Իհարկե միևնույն ժամանակ արգելված է, որպեսզի հանկարծ դատական համակարգը չքաղաքականացվի, ինչ որ մեկը չփորձի իր քաղաքական շահերի նպատակով, նո ասենք, շահարկի, կլինի իրավապաշտպան, կլինի պետական լիազոր մարմնի, թե ինչ որ քաղաքական գործիչ։ Բայց այսօր, որ դանդաղ բայց գնում է դատական համակարգը, եկեք արձանագրեմ, ես տեսնում եմ։ Պարոն Բաղդասարյան, կուզենայի նաև ձեր դիտարկումը վերջերս, հա, այս նախորդ մեկ շաբաթվա ընթացքում հասարակությունը սևեռվեց երիտասարդ դատավորներից մեկի, վերաքնիչ քրեական դատարանի դատավոր Մհեր Արմաղանյանի որդու հետ կապված, վերջինս համացանցում ավելի շատ հայտնի դարձավ իր դհոլ նվագելով, չկա նրա մասին որևէ կենսագրություն, թե ինչ էր անում նա մինչ այդ, կխնդրեի նաև այս դատավորի հետ կապված ճանաչում եք նրան, ձեր դիտարկումը որպես իրավապաշտպան։ Շատ լավ, հարգելի Էլենա, փորձեմ հնարինս իրավական մենատականով անդրադառնամ, հա, տղա Արղամանյանին լսել եմ միայն մամուլից, հայր Արղամանյանին ճանաչել եմ, դատական պրոցեսներ եղել, գնահատականս հնարավորինս կփորձեմ էթիկայի նորմը պահելով, եւ թող չնեղանա նաեւ դատական համակարգին, չեմ ցանկանա բնավ ինչ որ բացական բան անեմ, բայց ինձ համար նա հոգնած դատավորի տեսակ է, դատավորի տեսակ, որ իմ սուբյեկտիվ կարծիքով թքած ունի տվյալ անվաստանյալի վրա, մեղադրյալի վրա եւ նրա կարգավիճակի հետագայի վրա։ Դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, չեմ ցանկանա բան անեմ։ Եվ երկրորդ ամենակարևորը, ինչ է նշանակում, երբ հայր ու տղա աշխատում են դատավոր։ Ես ճիշտ ասած կնայեմ օրենսդրական բացադա, թե օրենսդրական արգելք կա, որ բացառությունն արել, բայց իմ կարծիքով այն էլ Հայաստանի նման փոքր երկրում տղան աշխատի ստորադաս դատանում, հայրն էլ վերադաս դատանում, ես այստեղ արդեն խնդիր եմ տեսնում, եւ դրանում ամեն ինչ էլ ասված է, որ դող ներվի գործադիրի կոշկի տակ պարող դատական համակարգի մի փոքր էպիզոդիկ բանը։ Ես վստահ եմ, որ լիայուս եմ, որ այդ դատական համակարգում տեղի ունենալու լուրջ փոփոխություններ, փոխվելու է հենց կառավարության գիտակցությունը, իշխանության գործադիրի գիտակցությունն է փոխվելու, եւ ինչու՞ չէ նաեւ արդյունքում, նաեւ հասարակական ճնշման արդյունքում, իրավապաշտպանների ճնշման արդյունքում մենք ունենալու ենք անկախ դատական համակարգ։ Պարոն Բադասարյան, դատավորի դատավոր Արմաղանյանի մասին դուք նշեցիք, ձեր տեսակետը սուբյեկտիվ, այսինքն կարելի է եզրակացնել, որ դուք եւս կիսում եք այն փաստաբանների տեսակետը, որ նրա մասին տեսակետներ են հնչում, որ նա բոլոր իշխանությունների այսպես կոշիկի տակ պարող դատավորների շարքին է դասվում։ Ես պատասխանեցի արդեն, ցավոք դատական համակարգում դատավորներ կան այսօր էլ, եւ վճռաբեկ դատանում, եւ վերաքնիչում, ինչի՞ չէ նաեւ առաջացյալի դատանում, որոնց համար գլխավոր պլանն է մղված, որ իշխանության քիմքին հարիր դատական ակտեր կայացնեն, եւ ցավոք այդ դատավորները այսօր կան, եւ ես ասեմ հետեւյալը, գալու է ժամանակ, հարգելի անատամ ճակերտները վարտադաց իրականացնող անձիկ դատավորներ,
Եվ որ ձեր պատճառով դուք խեղում եք բավական բազում ճակատագրեր, ինչպես նաև խաղում եք Հայաստանի հեղինակության վրա, գալու է ժամանակը, որ ձեզ օգտագործելու են եւ նետելու են աղբանոց։ Դա իմ իրավապաշտպանի շատ իմպերատիվ կարծիքն է։ Իսկ այն դատավորի տեսակը, որ այսօր բավականին ծանր ձևով արդարացու իրականացնելում, իրականացնում վստահ չլնելով իր անվտանգության եւ մնացածի հետ կապված, դրանք մտնելու են մեր իրավական պատմության ոսկե շրջանակների մեջ։ Դա միանշանակ այդպես է լինելու եւ գիտեք, եկել է ժամանակը, որ յուրաքանչյուրը գիտակցի, որ բավա արդեն, բավական է արդեն, ինչ արեցինք, արեցինք այս 30, չգիտեմ, 20-30 տարվա մեջ, եկել է ժամանակը, որպեսզի մենք կարողանանք արժանապատիվ ապրենք եւ յուրաքանչյուրը իր տեղում, իր դերում պետք է լինի։ Այո, դատավորը իր դերում պետք է լինի, իր ապաշտպանը իր դերում, իշխանավորն էլ իր դերում։ Եվ այն իշխանավորը, որը որ գտնում է, որ շարունակական քրոնիկա լինելու զորբաներով իրան շրջապատի չէ ճիլնելու, եւ ստիպելու են, որպեսզի օրենքով յուրաքանչյուրը աշխատի։ Եվ այդ բոլոր նախանշանները եւ ամենը ես տեսնում եմ։ Պարոն Բադասարյան, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզենամ որպես հայտնի փաստաբան, հասարակությանը հայտնի ճանաչված փաստաբան, մեկ նախադասություն բնորոշեք, ով կարող է լինել իրավաբան։ Այսօր շատերն են որոշում, որ իրենք իրավաբան են եւ իրենք կարող են հեղինակավոր կարծիք հայտնել։ Խնդրում եմ որպես ամփոփում ձեր դիտարկումը։ Գիտեք, յուրաքանչյուրի կարծիքը պետք է հարգել եւ յուրաքանչյուրը մարդ ինքը աստվածային է, ակա յուրաքանչյուրը պետք է իր խոսքը ունի։ Այլ խնդիր է, երբ դու փորձում ես քո խոսքը փաթաթես ժողովրդի վզին։ Այլ խնդիր է, եւ երկին հաշվով կլինի իրավաբան, կլինի քաղաքական հասարակական գործիչ, պետք է գնահատել այն բազան, որը որ կա, այն ինստիտուտը, որը որ տարիների ընթացքում ստեղծվել է եւ հարգանքով վերաբերել այն անձանց նկատմամբ, ովքեր ունեն տարիների փորձ, ովքեր ունեն կյանքի փորձ։ Ինչ վերաբերում է կարծիք հայտնելուն, յուրաքանչյուրը թող հայտնի իր կարծիքը եւ այո, մեր հեղինակային հաղորդման նպատակը նաեւ դա է, որպեսզի մտցնենք մշակույթ, ինչպես կարծիք հայտնելու, այնպես դիմացինի կարծիքը կարողանալու հասկանալու եւ ընդունելու, առանց ավելորդ հայանքի, առանց ավելորդ ինչ-որ մի բանի։ Ինչ երեք հատկանիշն է անհրաժեշտ լավ իրավաբան դառնալու համար։ Մարդկային որակ եւ ընդհանրապես դա բոլոր ոլորտներին է վերաբերում։ Մարդկային որակը ես կարևորում եմ, երկրորդը մասնագիտականը եւ երրորդը արժանապատվության զգացումը։ Ու համապատրաստի ասեցի, համապատրաստի ասեցի ես, բայց մարդկային որակը ես կարևորում եմ։ Գիտեք, առավել եւս իրավաբանների պահով, ինչ չէ նաեւ բժիշկների, նայեք, բժիշկ եթե մարդկային որակի պակաս ունեցավ, ինքը լավ բժիշկ չի կարա լինի։ Նույն իրավապաշտպանը, գիտեք, գալիս են իրավապաշտպանի մոտ իրենց խնդիրներով եւ իրենց ուրիշ բան չի հետաքրքրում, բացի այն խնդիրը, որը որ կա։ Այդ պետք է կարողանաս նաեւ որոշակի հոգեբանական հարթության վրա անես իրան այդ բարդությունից, այդ բարդություններից եւ թեթեվակի անորակի ցույց տաս, որ կյանքը շարունակվում է եւ կյանքում կան եւս գեղեցիկ բաներ եւ ինչու՞ չէ, նայ դու նայունես պետք է նաեւ ապրես քո արևանի հոգսով, պայմանական եմ ասում, քո ծնողի հոգսով, էլ պայմանական եմ ասում, յուրաքանչյուրը ոնց ուզում է թող հասկանա։ Կյանքը, գիտեք, բավականին գեղեցիկ է, բայց կյանքը նաև ունի հարվածելու իրավունք եւ դա աստվածային իրավանորմ է, հա՞։ Այս ցավը եւս աստվածային իրավանորմ է, դա այլ օպերացիա է, առիթն է, դեմ խոսեմ։ Եվ գիտեք, յուրաքանչյուր օրը, երբ բացվում է, պետք է այդ գիտակցությունը փոխել։ Նայեք, քիչ առաջ ինչ ասեցի, ասեցի, որ գիտակցությունը ընդունակ է ստիպել լուծելու անարին թվացող խնդիր։ Սա իմ ձեկույցներից մեկի մեջից ես քաղել եմ եւ վերել եմ։ Այսինքն, յուրաքանչյուր օրը, երբ դու արթնանում ես, քո համար պետք է լինի լավագույնը, եւ Մայր Թերեզանը ժամանակին ասե, յուրաքանչյուր լավագույն օրը այսօր է։ Յուրաքանչյուր օր պետք է մենք արթնանանք այդ գիտակցությունով։ Եվ եթե մենք պետք է արթնանանք մեր հոգսերի տակ, արթնանանք առաջի բանը, մտնենք ինտերնետ, մի հատ կլենգենք այս իշխանությանը, այս իշխանությունը դες ինչ անում, կամ հակառակը իշխանությունը դնի մի հատ կլենգի Սևուս Պիտակի քաղաքականությունով, դա ուղղակի անթույլատրելի է։ Ըստ այսմ եմ ձեզ ամենայն իմպերատիվ եմ ասում, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես իրավապաշտպան, բավական է լինենք միասնական, բավական է լինենք միասնական, այդ բոլոր թերություններով հանդերձ մեզի բռնող չի լինելու։
Մենք այս տարածաշրջանում աշխարհում ունենք խաղացող։ Սա իմ թող դիտվի կներեք սուբյեկտիվ, բայց բավականին համարձակ խոսնա։ Աննարին բան հայի համար գոյություն չունի։ Նայեք հայը ոնց է ապրում դուրսը, երբ թեթևակի խաղի կանոնով զգում է, եթե պետությունը կանգնածա և գործառույթներ է իրականացնում։ Մենք 90-ական թվականներին աններ չտա մի փոքր միասնական եղանք և տարածաշրջանում եղանք խաղացող բարի ուղակի իմաստով։ Հիմա ինչ ուզում են թող ասեն։ Մեր միասնականության բացակայությունը վերելու է նրան, ինչը որ մենք այսօր ունենք, որը անթույլատրելի է։ Շնորհակալ եմ լավատեսական նոտա զրույցը ամփոփելու համար։